բոլորին, սիրելի հետևորդներ, այս տեսանյութում մենք կփորձենք շատ տարօրինակ քաղցրավենիքներ, սոկեր, չգիտեմ ինչեր։ Ամեն ինչ գնել է մեր օպերատորը եւ եկեք սկսենք։ Ինչից սկսենք, օպերատոր, քել դու ասա։ Այս ֆիլմից։ Գնացինք։ Սա տակառ է։ Հոտը շատ վատն է։ Եկեք կտրենք։ Յախ, սոուսը մի հատ խնդրում եմ ֆիքսի։ Ժողովուրդ, ձեր խաթր, լայքում եք, բաժանորդագրվում ենք։ Ժողովուրդ, տարօրինակության աստիճանը գնահատենք 10-ից 6, իսկ համը հոտը շատ վատն է, համը սովորական թթու ծամոն, որ հետո դառնում է քաղցր, այդպիսի համ։ Ինձ ընդհանրապես դուր չեկավ, որովհետև տարօրինակ համ ունի, ինչ որ չեմ հասկանում։ Լավ, անցնենք հաջորդին։ Անցած անգամ ընտրեց մեր օպերատորը, այս անգամ ընտրեմ ես։ Եկեք այս մեծ սև տուփը։ Քանի որ բոլորը իրար կպած են, ձուկի կփորձենք։ Ու ես էլ փորձ։ Ար։ Մինչև մեր օպերատորը կփորձի, ես նշեմ, որ շատ վատն է, շատ հին է, այնպես որ նշանակում ենք 0։ 0 0 0։ Ընտրիր, Արամ, որն ես դու ուզում։ Կարմիր պոչովը։ Ու, Տամ։ ես փորձեմ։ Ես կգնահատեմ 10-ից 9, որտեղ ինձ դուր եկավ։ Հաջորդը ընտրում։ Եվ ինձ թվում է, այս թթու չուպա-չուպսի արտադրանքը անկեղծ չեմ փորձել։ Գնացինք։ Իմ համար թթու չի, տարօրինակ համ ունի։ 10-ից 7։ Որ չեմ տա, տենց լավը չէր, շատ վատն էլ չէր։ Կարելի է մի անգամ փորձել, բայց երկրորդ անգամ չեմ անում ես։ Հաջորդը ընտրի, Արամ։ Այն միսի գնդակով ծամոնը։ Օ, գնդակին շատ նման է։ Սիրելիներս, այս տեսքն ունի, գնացինք, մեջը կրեմ է։ Ինձ համար շատ համով էր, 10-ից 10, շարժվեցինք առաջ։ Մնաց այն ծամոնը ու ֆանտան։ Արի փորձենք ծամոնը, ֆանտան վերջում պահենք, որտեղ հետաքրքիր տեսք ունի շատ։ Ու չինական է։ Շատ համեղ է։ Այդ մեջի սոուսը շատ թթու է։ Այո, շատ թթու, 10-ից 10, դու։ 10-ից 100, այն շատ թթու։ Որ արդեն ֆանտան բացեմ, լցնեմ բաժակների մեջ, փորձենք։ Մի հատ կարդամ ֆանտայի բաղադրությունը։ Շուաշա, շուհի, շահա։ Շատ հրաշալի է բաժակ։ Թող խմորի հյութ լինի, տեսքես, այդպես։ Փորձենք, տեսնենք ինչ կա։ Գնացեք։ Շատ շուտով հասնենք 5000 բաժանորդ։ Գազավորված դոբրի ըմպելիք։ Կեղծ ասում եմ, ոնց որ ջուր խմեմ։ Դե ինչ, սիրելիներս, այսօրվա տեսանյութը այսքանն է։ Հուսով եմ ձեր դուրը եկավ, չենք մոռանում լայքել, բաժանորդագրվել, իսկ հիմա գնում ենք Արարատ լեռ։ I'm